Ես խնդիրը պետք է լիարժեք կատարվի, Արունով ենանի պետք է հղպայինք։ Թող անգիս լինեն, խոճապի չմատնեն, մեր մոտ էլ ամեն ինչ լավ է, ոչ մի բանի պակասել չունենք։ Սպի նկարի։ Հա, թող բա։ Տերին։ Ո՞վ է ասում փոխել։ Ես եմ ասում։ Սխալ ես ասում։ Տեկել եմ Աբովյանից, կոնկրետ Զով գյուղից, իմ մեքենայով կատարելու մարտական առաջադրանք։ Իմ կարծիքով պետք է ամեն ինչ նորմալ լինի, էլի ոչ մի հուսահատություն չկա, ամեն ինչ նորմալ է։ Ընդդեմ գորանք մեկս մեկի վրա։ Հիմա ասում ենք, մենք եկել ենք այստեղ։ Ամեն տված հրամանը աշխատում ենք կատարել արագ եւ ճշգրիտ, աշխատում ենք եւ ժամանակի վրա, եւ ճշտության վրա։ Ազգին կվստահեցնեմ, որ 100% լավ ալնելու շատ կար ժամանակում, թող հանգիստն է, ոչ մի խնդիր չի լինում։ Մենք եկել ենք այստեղ, 10 օր մնացել ենք այստեղ անտերանդուս։ Անտերանդուս չէ, քեզ էլ գլխին են ըղել։ Չեք իմանում, ինչ պետք է անենք։ Արդեն թողել են սա փոշի։ Ո՞նց չեք իմանում։ Չեք իմանում։ Այո, փախնեք ստե չեք իմանում։ Զենքը չի կրակ։ Դե իմ հետ։ Դղեն դուխան կարող չի լող բոմբայա։ Լոխմզնը հետան հայությունը սաց է ցավոտան։ Որս դուստ է զենքը չի կրակ։ Էնքան ենք մաքշի ախբեր կարող ենք։ Զենքը պետք է ամեն կրակելուց հետո մաքրես։ Բռնի տենը չի կրակ։ Զենքը պետք է լավրենել է։ Մեյազգին էլ միշտ ստի էլ էլ, լայ միջև էշ կարել է այս հարցեր է լուծած պրծցրած, որ իշվ եշին պեն էլ է պատարաստ կանգնած։ Բա ցեխի մեջ կրիվ ես անում, իմ այդ զենքը չի կրակում։ Ցեխի մեջ էլ է, պատրոնի մեջ է ծրվում։ Բա ոնց է։ Կվստահեցնենք, որ ամեն ինչ լավ է լինելու, և ամեն ինչ մեր սրտով է լինելու, էլի մենք հաղթելու ենք հաստատ, և թե ոչ մեկ իր հույսը չկորցնի էլի։ Բա եք բրնի։ Եկել եք առաջ իմ հետ ոտով գնում ենք կրվելու։ Ես կոնկրետ ես առաջ չեմ գալու։ Միացրա դեմքը ցույց տուր այս մարդու։ Միացրա այս մարդու։ Միացրա ցույց տուր։ Միացրա։ Ո՞նց մի միացրա։ Հանգստություն թող իմանան ոստերում քաղեն մեր տղեկամուր բահում են առաջ են գնում։ Հաց տոց, հաց տոց։ Կփոխենք, լավ կփոխենք։ Ազգը թող համբերատար լինի, մենք մեր խնդիրը նախ դատարում ենք ձեզ, որ ազգը ոչ մի տիպի չմտահոգվի։ Պատրաստ, ինչ պատրաստ ենք։ Գնացել ասեմ, որ անտեր անդուս սուտ ես ասում։ Մարդիկ սապոկ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, այն մեկ ունի, այն չունի, ով չունի։ Տղաներ հուսատար եմ Քես ապոք չես ասքի։ Բուժվա չունի, անձրևին ցեխին տլին ախբեր։ Սուտ ես ասում, ես չեմ ասում, հաստատի ապացուց։ Հանգիստ լինեն, մեր մասին չանհանգստանան, ամեն ինչ նորմալ է, ապահովենք։ Բախո չունենք Փարքասո, լող դուխավլող տրամադրված են հակառակորդին ջախջախելու։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք մեր հայ ազգը ոնց է հետ փախտում։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք հայ ազգը որ չի փախտում, հայ ազգին անտերության են մատնել։ Սուտ են։ Ազնակազմի արտական ոգին բարձր է, քանի որ կա հստակ դիտակցում եմ, պատկերացնում եմ, ինչի համար են իրանք այստեղ։ Պարոն Միքայլյան, կոնկրետ ձեր գյուղացի Սերանը, Վարդգեսի տղեն, անտեր անդուս ռագատկով ասում են գնա, զենք են կուզում, ասում են զենք չունեն, ոտով գնացի տանգի դեմը։ Անտոնով, ասե, սա պետք է լինի մեր վերջին կռիվը, ու այս կռիվից հետո մեր երեխաները, մեր ժողովուրդը պիտի ապրեն ապահով, պիտի ապրեն անկախ։ Ասում ես զորամասի հրամանատարներ։ Փաստացի ապացույց ես քան մարդ։ Պարոն Միքայլյան, ես ես անձամբ կուղարկեմ հրազդանցի այդ խոսողին։ Երբ ճանաչված պետությունում, սա որից են կրկնում, մեր վերջի կռիվը պետք է լինի ու թեկուզ մեր բոլորիս կյանքի գնով։ Նայ ուսինը ռագատկա է։ Ահա։ Ես ես վիդեոն կուղարկեմ քեզ, Հայլոյանն է։ Նայեք հայ ժողովուրդ, ոնց են ձեզ պաշտպանները փախնում, ահա։ Բայց հավաստիացնում եմ, մենք ոչ մեկս չենք եկել այստեղ զոհվենք, մենք եկել ենք կռվենք, հաղթենք։